բարև ձեզ հարգելի բարեկամներ, եթերում է տատին պայթի քաղաքական հասարակական հաղորդաշարի հերթական թողարկումը։ Այսօր մենք տեսակամուրջի միջոցով կապվել ենք հայտնի քաղաքական հասարակական ընդդիմադիր գործիչ Անտոն Պահպանակյանի հետ։ Բարև ձեզ, Անտոն Պահպանակյան։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ինչ կասեք մեր երկրի այսօրվա իրադրության մասին։ Ինչ ասեմ, դե ես որպես ընդդիմադիր քաղաքական գործիչ, որպես մարդ, որպես քաղաքացի, որպես Անտոն, ես պետք է շատ կարևոր հայտարարություն անեմ։ Ելնելով մեր այս քաղաքական, հասարակական, օրհասական, մեր հայրենիքի համար սարսափելի վիճակից, ես կարծում եմ, որ այս իշխանությունները օր առաջ պիտի հեռանան։ Դե այդ օր առաջ, որ պիտի հեռանան, դուք դրա մասին կարծեմ ասել եք դեռ 3 տարի առաջ, չէ՞։ Եվ 2 տարի առաջ, մի տարի առաջ նույնպես ասել եք։ Այո, օր առաջ պիտի հեռանան, եւ այդ գաղափարին ես հասել եմ հսկայածավալ աշխատանքներ կատարելուց հետո, քաղաքական վերլուծություններից եւ այլ տիտանական աշխատանքներ կատարելուց հետո հասել եմ ես։ Այո, բայց ես մի շատ կարևոր բան պիտի ասեմ, որը կարող է շատերի դուրը չգալ, բայց ես դա պետք է ասեմ, որովհետև մեր երկիրը գտնվում է օրհասական վիճակում։ Դա այն է, որ այո, այս իշխանությունները պետք է օր առաջ հեռանան, բայց մենք չպիտի մոռանանք, թե ինչ էին անում նախկինները։ Ներողություն, պարոն Անտոն, բայց չէ՞ որ դուք ընդդիմադիր քաղաքական գործիչ եք, ինչու եք հիմա հիշում եւ մեղադրում նախկիններին։ Դուք նախկինների մասին մի մոռացեք, անձամբ իմ հետ իրենք դուք չեք պատկերացնի, թե ինչեր են կատարել։ Իրենք նախկինները, նախկին նախագահները իրենց թայֆաներով, իրենց այդ խուժանական այդ իրենց պահելու ձևերով, այ մինչև իրենք չհեռանան, մեր երկիրը չի կարող հասնել որևէ արդյունքի։ Մենք ոչ մի բան չի ստացվում։ Բայց իրոք այդպես չի կարելի, պարոն Անտոն, ես կրկնում եմ, դուք ընդդիմադիր քաղաքական գործիչ եք, դուք հիմա ինչու եք խոսում նախկինների կատարածների մասին, դուք օզի տղա չեք։ Հա, բայց ո՞վ է ասել, որ ես օզի տղա չեմ։ Հա, ես օզի տղա եմ։ Հիմա մարդկա ասենք ատամնաբուժի տղա է, մարդկա վերելակավարուհի տղա է, ես էլ օզի տղա եմ։ Բայց ես մեղավոր եմ, որ օզի տղա եմ։ Ծնողներին չեն ընտրում։ Շատ լավ։ Եվ այսպես, հարգելի բարեկամներ, տատին պայթի հաղորդաշարի հերթական թողարկումը մոտեցավ իր ավարտին։ Եվ այս հաղորդման ընթացքում մենք իմացանք, որ ցանկացած քաղաքական գործիչ, լինի ընդդիմադիր թե ոչ, եթե նա իր խոսքերում մեղադրում է եւ հիշատակում է նախկիններին, ուրեմն նա օզի տղա է, բայց նա մեղավոր չէ, որովհետեւ ծնողին չեն ընտրում։ Շնորհակալություն, ստեսություն։ Այս իշխանությունները օր առաջ պետք է հեռանան։ Ստեսություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Խնդրեմ, ստեսություն։ Այսքանը։